Բայց այսօր նաև վերջին երկու օրերի քննարկումները լսելու, շատիր լսելու արդյունքում, ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի վրա, որն իմ կարծիքով էապես ազդում է այն ամենի վրա, ինչ ասում ենք, այն ամենի վրա, ինչ անում ենք, և նրան վրա, ինչպես մտածում ենք մենք բոլորս, ինձնից սկսած և Հայաստանի Հանրապետության բոլոր մյուս քաղաքացիներով շարունակած և ավարտած։ Ասվածը խնդրում եմ որևէ մեկը չընկալի որպես մեղադրանք կամ որպես նիհիլիզմի դրսևորում։ Նույնիսկ մտածում էի, պատեհ է արդյոք սրա մասին խոսելը։ Բայց եկա հակառակ եզրակացության, որ դրա մասին չխոսելն է ոչ միայն անպատեհ, այլև ռազմավարական սխալ, որովհետև մեր խնդիրների լուծման իրական նախադրյալ ստեղծելու համար մենք պետք է նախ հասկանանք, ինչ և ինչու է մեզ հետ կատարվում և կատարվողի մեջ ինչն է, որ անհրաժեշտ է ուղղել, շտկել, կարգաբերել։ Ասելիքի մեջ որևէ մեկ իրեն մեղադրվող կամ մեղադրող չի կարող համարել, որովհետև խոսքը բոլորիս մասին է, ինձնից սկսած Հայաստանի Հանրապետության մյուս բոլոր քաղաքացիներով շարունակած և ավարտած։ Ահա և մոտեցա այն նախադասությանը, հարգելի տիկնայք և պարոնայք, որի արտաբերում այդքան երկար և մանրամասն պատրաստում էի ու հեռվից գալիս։ Իսկ նախադասությունը և դրա ասելիքը հետևյալն է։ Այսօրվա մեր հավաքական սոցիալ մտածողությունը կամ սոցիալ հոգեբանությունը էականորեն ապա պետական է։ Մեր հավաքական սոցիալ մտածողությունը կամ սոցիալ հոգեբանությունը էականորեն ապա պետական է մեր բոլորիս, կամ եթե մի քիչ ավելի հասկանալի ձևակերպենք, մեր ենթագիտակցությունն է ապա պետական։ Ես ինձ պարբերաբար բռնում եմ այն մտքի վրա, որ երբեմն այն ինչ ասում ենք, այն ինչ պնդում ենք, երբեմն այն ինչին հավատում ենք, երբեմն կամ հաճախ կամ գրեթե միշտ այս կամ այն չափով իր վրա կրում է ապա պետականության անտեսանելի, անարձանագրելի կնիքը։ Հիշեցնեմ նորից, խոսքը բոլորիս մասին, ինձնից սկսած, սա կրկնում եմ, որպեսզի որևէ մեկ իրեն մեղադրվողի կարգավիճակում չզգա։ Բայց սա ասում եմ նաև, որովհետև մեր ինքնաճանաչման համար սա առանցքային գործոն է, իսկ ինքնաճանաչումը առանցքային գործոնը մեր կենսական օրակարգը ճանաչելու համար, իսկ կենսական օրակարգը ճանաչելը կարևոր է զարգացումն ու առաջընթացը ապահովելու, պետության հարատևությունը երաշխավորելու համար։ Իսկ ինչու է անհրաժեշտ պետության հարատևությունը, որովհետև պետությունը միայն պետությունն է մեր ազգային ինքնության պահպանման ու զարգացման գրավականը, ու այդպես եղել է միշտ, և մենք նույնիսկ սա միջև վերջ և ամբողջական չենք գիտակցել։ Կա պետություն, մենք կլինենք որպես հայ ժողովուրդ։ Չկա պետություն, մենք չենք լինի որպես հայ ժողովուրդ։ Եվ ի դեպ, մենք մինչև այսօր որպես ժողովուրդ կանք, բացառապես ժամանակին ունեցած պետական ավանդույթի շնորհիվ, որը բարեբախտաբար հիմա իմ կողմից նկարագրվելիք իրավիճակի բերումով ամբողջությամբ չէ, որ կորցրել ենք, և այդ պատճառներից մեկն է, որ մեզ թույլ է տալիս ահա այսօր ունենալ անկախ պետություն։ Բայց այն ու ամենայնիվ, ինչու է մեր սոցիալ մտածողությունը և կամ սոցիալ հոգեբանությունը էական չափով ապապետական։ Խնդիրն այն է, որ սոցիալ հոգեբանությունը չի կարող և չի ձևավորվում մեկ տարում, երկու տարում, նույնիսկ 50 կամ 100 տարում, դա տևական գործընթաց է հարյուրամյակների։ Իսկ վերջին 600-ամյակում մենք միայն 35 տարի ենք անկախ պետության փորձ ունեցել։ Այսինքն, մեր այսօրվա սոցիալ հոգեբանությունը, մեր սոցիալ մտածողության գենետիկան մեծ մասամբ ձևավորվել այն շրջանում, երբ մենք չենք ունեցել անկախ պետություն, այլ եղել են գաղութ, հպատակ, համայնք, այսինքն օրգանական կապի մեջ չենք եղել այն պետության հետ, որի շրջանակներում ապրել ենք։ Այն պետությունները, որում ապրել ենք, մեզ օտար են եղել։ Եթե նույնիսկ որպես ժողովուրդ լավ ենք զգացել այդ պետությունների մեջ, նրանց նկատմամբ ունեցել ենք որոշակի օտարություն, որոշակի դիմադրություն։ Եվ այսպես 600 տարի, նվազագույնը 600 տարի։ Եվ ստացվել է այնպես, որ դիմադրությունը, օտարությունը պետականություն, պետություն հասկացության ընկալման
մեր հիմնական ձևն է։ Պետության մեր հիմնական արձագանքը, որովհետև վերջին 600 տարիներին մենք որպես ժողովուրդ ապրել ենք մեզ պարտադրված եւ ոչ թե մեզ ստեղծած պետության մեջ։ Եվ հետեւաբար պետության մեր առաջին ընկալումը պարտադրանքն է, որի նկատմամբ առաջին ռեակցիան դա թոթափելու, դրամ դիմադրելու ներքին ցանկությունն է։ Հիմա արդեն, եթե նույնիսկ այդ պետությունը մենք ենք ստեղծել, այսինքն ենթագիտակցությունը միևնույնն է շարունակում է աշխատել։ Սա ստերության մի բանաձև է, որը բացատրում է 1990 թվականից մինչև օրս տեղ ունեցած բազմաթիվ կարևոր իրադարձություններ, եթե ոչ բոլոր իրադարձությունները։ Բայց չեմ ուզում ընկնվել պատմական էքսկուրսի մեջ, այլ ուզում եմ կիսվել այն եզրակացության կամ հետևության մասին, որն իմ կարծիքով ակնհայտ է։ Ակնհայտ է, որ վերաշարադրվածի հետևանքով մեր սոցիալ մտածողությունը, մեր սոցիալ հոգեբանությունը համակարգային չէ, ինստիտուցիոնալ չէ, այլ դրվագային, որը տվյալ դեպքում ապապետականի